Շնորհակալություն Պարտաճյան, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ինչպես գիտեք, Բերձորի ու Աղանդայի հանձնումը այլևս իրատեսական է, մարդկանց վերջնաժամկետ է ներկայացրել, որպեսզի լքեն իրենց տները։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Բարոզը շնորհակալ եմ հարցի և նաև հրավերի համար։ Տեղի ունենում են, ինչ ըստ էության արդեն 2 տարի է, մենք դրա մասին անընդհատ բարձրաձայնում ենք։ Այսինքն, հիմա եթե վերցնենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, կապիտուլացիոն բնույթի փաստաթուղթը, ՀԿՀ-ի փաստաթուղթը և ապորինի ընդ որում իր բնույթով, այնտեղ 6-րդ կետով նշվում է, չէ, որ պետք է 3 տարվա ընթացքում համատեղ ինչ-որ նախագիծ մշակել, համաձայնության կան այլընտրանքային ճանապարհի համար։ Այսինքն, ըստ էության, իսկապես այստեղ որևէ անակնկալ բան չկա։ Երևի անակնկալը նա է, որ թուրքերը 1 տարի շուտ են պահանջում։ Շուտ են ճանապարհն ավարտել, իրենք իրենց գործն արել են, երևի մի քիչ էլ շտապում են, որտեղ աշխարհ քաղաքական զարգացումներ են ընթանում, միգուցե այլ բաներ տեղի ունենան իրենց հաշվարկներից դուրս, և հիմա պահանջում են հիմա դուրս եկեք։ Եվ այստեղ նորից խնդիրը ինչու՞ն է։ Խնդիրը նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն բնույթի փաստաթուղթն է։ Մենք քանիցս բազմիցս հայտարարել ենք, որ այդ փաստաթուղթը իր բնույթով ապորինի է, ՀԿՀ-ի է, և ինքը պետք է չեղյալ հայտարարվի։ Եվ Էդրանից դրա իրականացման արդյունքում տեղ ունեցած հետևանքները վերացնելու ուղղությամբ էլ հայկական կողմը քայլեր պետք է իրականացնի։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այսինքն մեր խնդիրը ինչու՞ն է։ Ամբողջ մեր ներքաղաքական այս ամբողջ աժոտաժի խնդիրը նրանումն է, որ մենք 1 տարի շուտ ենք հանձնում։ Գրված է, չէ՞, նոյեմբերի 9-ի փաստաթղթում, որ պետք է այլընտրանքային ճանապարհ լինի։ Բա որ 2 տարի է բարձրաձայնում ենք, գոռում ենք, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթը ապորինի ու ՀԿ-ի է, պետք է չեղյալ հայտարարվի։ Հիմա եկեք հասկանանք, նոյեմբերի 9-ի, անընդհատ նոյեմբերի 9-ի փաստաթղթին ով է հղում անում։ Այս անընդհատ իր խոսքում հղում է անում Նիկոլ Փաշինյանը, որ մենք պետք է դուրս գանք նոյեմբերի 9-ի փաստաթղթից։ 3-3 չի առաջոր, եթե չեմ սխալվում, Իրանի նախագահն էլ չէ՞ զանգարել Փաշինյանին, որպեսի տարածաշրջանի հարցերը քննարկեն, եւ Փաշինյանը կրկին ասել է, որ պետք է տեղի ունենա այն, ինչ պլանավորվել է նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Հիմա ես այն, որ Նիկոլ Փաշինյանը այս փաստաթղթի երաշխավորն է, այն, որ ինքը սրա հիմնական կատարման պատասխանատուն է, մեղավորն է, չգիտեմ, այս փաստաթղթի, այդ պարզ է, բացահայտ է։ Եվ այն, որ ինքը իր ամբողջ ռեսուրսներով, իր ամբողջ, չգիտեմ, հնարավորություններով պետք է իրականացնի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այդ հասկացանք։ Բայց այստեղ այլ հարց է առաջանում։ Օրինակ, այս այստեղ էլ ովքեր են ջրաղացին ջուր լսում Նիկոլ Փաշինյանի։ Երբ որ մենք հայտարարում ենք, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը պետք է չեղյալ հայտարարվի, ինչու են տարատեսակ ուժեր, ովքեր ընդդիմադիր բանով են հանդես գալիս, հայտարարում, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չէ, ինքը արդեն կայացած փաստաթուղթ է, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը արդեն չպետք է չեղարկվի, դա անհնար է, դա դրա վիճարկելը ատրամաբանական է։ Հիմա ատրամաբանական է, թե տրամաբանական է։ Իհարկե, ասենք դաշտում ընդդիմադիր ուժեր, ովքեր ասում են, ավելին իրենք ընդունում են, որ Բերձորը հնարավոր է կրկել, հնարավոր է չէ անգամ հասնել նրան, որ հաջորդ Շուշին գոնե որոշակի ուրիշ կարգավիճակ ստանան, որ ուզենք մենք հայերս կարողանանք նայել ընդդեմացնել, մանանանք Շուշիի մասին, թե պարզապես ամենից ցավոտ է Շուշիի կորուստը, եւ առանց մենք յուրական չկորուստն է ցավալի, եւ ստակեր մի բան այդ նույն ասես ասենք դաշտի իրական ընդդիմադիր ուժերը ընդունում են, որ այս իշխանությունը որևէ քայլ չի անել չեղարկել այս փաստաթուղթը, ավելի ժամկետները շուտ է իրականացնում նաև այս փաստաթուղթի որոշակի կետեր։ Այնուամենայնիվ Բերձորի մասնում ավելի նեղ փաստաթուղթը ավանդ չի մտնում այդ ճանապարհի մեջ եւ չի անցնում Ադրբեջանին, բայց այնուտես Ադրբեջանը իր համար ճանապարհ այնպես է գծել, որ այնպես էլ հետ ավանդը մտնի իր տարածքի մեջ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ուրեմն գանք սկզբից, այսինքն գանք ձեր վերջի, վերջի շեշտադրումից։ Աղավրոն մտնում է թե ոչ։ Այնտեղ հստակ գրված է 6-րդ կետի մեջ, որ պետք է տեղի ունենան համաձայնություններ կողմերի միջև եւ գծվի այլընտրանքային ճանապարհ։ Այդ այլընտրանքային ճանապարհը ո՞նց կգնա, ինչպես կգնա, այդ հենց հետագա քննարկումների հարց է։ Բայց պարզ է, չէ՞, որ կապիտուլացիոն բնույթի փաստաթղթով ադրբեջանական կողմն է հանդիսանում թելադրողը, եւ ինքը պիտի գծի ճանապարհը ո՞նց պետք է գնա։ Աղավնով պիտի գնա, որ կողմով պետք է, իրանք են որոշելու որ կողմով պետք է գնա։ Հիմա դա պարզ է։ Այսինքն այստեղ խնդիրը ինչու՞ն է, որ մենք համաձայն ենք, որ այլընտրանքային ճանապարհ լինի, թե մենք ասում ենք ի՞նչ այլընտրանքային ճանապարհ, կամ ի՞նչ հանձնում,
կամ արդյոք միայն խոսքը գնում է օրինակ Շուշի կամ Հադրութի մասին եւ այնել եւ այնել այնտեղ ինչ որ կարգավիճակով հայերի մնալու մասին թե խոսքը գնում եմ նրանում որ այն ինչ տեղի ունեցել 20 թվականի պատերազմի ընթացքում եւ դրանից հետո նա մասնավորապես այսքան քված նոյեմբերինի փաստաթուղթը դրանք ապօրինի են դրանք հակա են դրանք պետք է չեղել հայտարարվեն եւ հայկական կողմը այսինքն սրանցից հետո եկող ազգայնական իշխանությունը պետք է ամեն քայլ իրականացնի որ ոչ մի շուշին հետ վերադառնալի ոչ թե այլ ուրիշ կարգավիճակով եւ հադրութը այլ հետ պետք է վերադառնա շուշին հադրութը կովսականը պետք է հետ վերադառնա սանասարը քաշաթաղը քարվաճառը թե դրա մասին է խոսքը Ես է ամբողջ ասվածը, որ նոյեմբերինի փաստաթուղթը իր բնույթով պետք է չեղյալ հայտարարվի։ Սա հակահայը չի կարող այս փաստաթղթի լինելու պարագայում որևէ հայանպաստ քայլ իրականացնել, միջոցառում տեղ ունենա։ Դա անհնար է։ Հիմա ասել կամ որ օրինակ ասում են նոյեմբերինի փաստաթուղթը ըստ էության արդեն ամբողջությամբ կայացած է, հա՞, դա մենակ գերիների խնդիրներ, որ դեռևս չի իրականացել։ Որը պետք է օրացնի, բայց հիմա տեսնում ենք, չէ՞, որ նոյեմբերի 9-ը հենց դեռևս լիքը հարցեր կան։ Ի վնաս հայկական կողմը որ չեն իրականացել։ Մեկ օրինակ Բերձորը, մյուսն ասեմ, օրինակ այդ միջանցք կոչվածը, որ այդ պիտի լինի, քանի դեռևս կետ կա, եթե չեմ խոսում, ըլը որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին ինչ-որ որևէ հստակեցում չկա։ Այսինքն այս ամբողջը անհնար է խոսել բարձրաձայնել իրականացնել, քանի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն փաստաթուղթը հանդիսանում է բանակցություններ կոչվածի հիմք։ Եվ ուշադրություն դարձեք, այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ, այն ինչ վերաբերվում է հայկական կողմի պարտականություններին, շատ հստակ ժամկետներով նշված է։ Այս օրը պետք է դուրս գաք այստեղից, այս օրը պետք է դուրս գաք այստեղից, էսի պետք է հանձնեք, էսի պետք է տաք։ Այն ինչ գալիս է, օրինակ, չգիտեմ, այդտեղ հայանպաստ անգամ դժվարել է ասել հայանպաստ, բայց երևի մեր օկտին այդ գերիների խնդիրներ որևէ հստակեցում, որևէ բան չկա բացարձակ։ Եվ այս նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Ադրբեջանը ոնց ուզում է իր շահերի ձելելով, այնպես էլ թելադրում է։ Հիմա Աղավն ունի այդպես թելադրում։ Ես ես ասեմ, վաղ այդ տեսակ հնարավոր է նաև ինքը դա մեկնաբանի, նաև Տավուշի չակերտավոր անկլավների մասին, միգուցե նաև Տիգրանաշենի մասին։ Եվ ես ամեն ինչ հիմքում ընկած է լինելու նոյեմբերի 9-ի փաստաթուղթը եւ դրանից հաջորդած հունվարի հայտարարություն, նոյեմբերի հայտարարությունը, էս է ամբողջը։ Հիմա որպեսի փրկվի Աղավնոն, որպեսի փրկվի Սուսը, Բերձորը, Վաղը, Տավուշի շրջանները, այդ գյուղերը, որպեսի հետ վերադարձվեն Շուշին, Հադրութը, Կովսականը, չգիտեմ, Վարանդան եւ մյուս այլ հայկական տարածքները, պետք է տեղի ունենա մեկ բան։ Պետք է չեղյալ հայտարարվի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, բայց դրա համար առաջնորդին պետք է հասկանալ, որ եւ Աղավնոյի, եւ Տավուշի շրջանների, եւ Բերձորի Եվ քաշաթաղի քարվաճարի հարցը լուծվում է մեկ վայրում։ Եվ այդ վայրի անունն է Երևան։ Երևան։ Հիմա իշխան նոր բան է սկսվել, որ ասում են եկեք գնանք այնտեղ, որ կանգնենք, չգիտեմ, պաշտպանենք։ Չարահաճան քայլ հասնում։ Հա։ Մարտիկան ընտանիքներով մարտիկան ըլքի հենց երեխաներին կնոջը վերցել, ասում են այնտեղ, չգիտեմ, հույս ունեն։ Հայրեմ ջան, պետք է ի վերջո առրեսենք։ Հայրենիքում մնալով այդ բունը ներարկես։ Ի վերջո պետք է առրեսվենք իրականությունը եւ հասկանանք, որ անհնար է նման կերպ հարցը լուծել, անհնար է։ Եվ ավելին ասեմ, այդ կերպով հնարավոր է նաեւ հնարավոր դիմադրողական պոտենցիալը մաշվի, այլ ավելի հիասթափություն գնա, շատ ավելի վատ հետևանքներով։ Ի վերջո, միգուցե այդ տարատեսակ կոչերին, որ հիմա հնչեցվում են, ես ասեմ, սա ինչ գործիքակազմ կարա լինի հենց գործող վարչակարգի կողմից։ Ես սա իդեմ նախազգուշացնելու կարգի, հա, նախազգուշացում կարող ենք համարել։ Հնարավոր է, որ այս կոչին արձագանքեն օրինակ 20 հոգի մարդ կամ լավ, լավագույն դեպքում 50 հոգի մարդ։ Մնացածները չարձագանքեն, լավ հասկանալով, որ սա անհնար է։ Ոչ թե չեն ուզում պահել, այլ որտեվ հասկանում են, որ սա անհնար է։ Բայց եթե որ այս կոչին կարձակակի 20 հոգի կամ առնվազն, չգիտեմ, լավագույն դեպքում 50 հոգի, գործող վարչակազմի ղեկավարը հանդես կգա ելույթով նորից մանիպուլյացիայով եւ կհայտարարի։ Որիշներից է պետք աղավնան, երբ որ նրա ինքնապաշտպանության համար 100 հոգի մարդ չեն կարողանում գտնել։ Եկեք հազնակ ուրեմն եւ Աղավնոն եւ Բերձորը, որովհետեւ կոչեր են լինում այդանք դա պահելու, գնանք դա պահելու, բայց հայությունը դրան չի արձագանքում։ Այնինչ հայության մեծ մասը դրան չի արձագանքում, որտեղ շատ լավ հասկանում է, որ դրանք մանիպուլյացիաներ են, որ դրանք առնվազն, եթե անգամ բարի կամքով են ընչում, դրանք անհնար են։ Եվ ի վերջո, այն մարդիկ, ովքեր որ պատրաստ են գնալ կանգնել Թուրքիա առաջ, անզեն,
որպեսի պահեն աղավնոն կամ չգիտեմ բերձորը։ Այդ ի՞նչն էր խանգարում նրանց այդ կամքի տեր մարդկանց, որպեսի այդ նույն վճռականությամբ դուրս գան Երևան պայքարի, որովհետև նորից եմ կրկնում, հայության հարցը լուծվում է Երևանում։ Երևանում է լուծվելու Բերձորի, Արցախի մնացած մյուս բոլոր հատվածների, Սանասար, Քաշաթաղ, Վարանդա, Կովսական, Երևանում է լուծվելու նաև հայկական հարցի խնդիրը, փակվում է թե չի փակվում։ Սա դժվար է հասկանալ։ Ի վերջո մենք պետք է իմանանք եւ այդ իրականության հետ առերեսվենք։ Եվ այստեղ, եթե ցույց տակ, նաև մի բան եմ ուզում ասել, որ ըստ էության տարբեր երկար տարիների ընթացքում հայությունը միշտ դուրս է եկել պայքարը։ Եթե ես հաշենք այս 30 տարիների ընթացքում, ապա այս ՀԿ իշխանական համակարգի դեմ միշտ էլ հայությունը գոնե նրանի շոր մի հատված դուրս է եկել պայքարելու։ 10,000, 20,000, 30,000 թվականակով դուրս են եկել պայքարելու, վերջերս էլ դուրս եկան պայքարելու։ Եվ ըստ էության այստեղ խնդիրը առաջնորդության մեջ է։ Այսինքն պետք է լինի ազգայնականների, առաջամարտիկների մի առաջնորդության շերտ, որը հասկանա, որ պայքարը լինելու է եւ պետք է լինի ազգային ազատագրական բնույթի։ Ազգային ազատագրական բնույթով առաջինը պետք է Հայաստանը ազատագրվի։ Օտարների, մեր ողերին, բարեկամների, ճշնամիների, շահերը սпасարկող այս համակարգից ազատագրվելը։ Հենց ազատագրվեցինք, արդեն կտեսնեք, թե ոնց է լուծելու եւ Բերձորի խնդիրը, եւ Աղավնոյի խնդիրը, եւ մնացած մյուս բոլոր հատվածների խնդիրը։ Ինչպես է լուծվելու, երբ Հայաստանում կլինի, Երևանում նստած կլինի ազգայնական իշխանություն, անհանդուրժող բոլոր ՀԿՀ-ի երևույթների նկատմամբ։ Այդ ժամանակ կտեսնենք։ Բարքաթյան, դուք ձեր խոսքում բացի կանդրադարձեք, բայց ուզանելի մանրամասնենք, որ բարձր մի բան, Փաշինյանի եւ իշխանության զրահ օկուպացիայի տակ գնաց Արցախը։ Պատկերացնենք, եթե Բերձորով այդպես կտրվում է, Արցախը ամբողջությամբ օկուպացվում է։ Եվ հիմա այլևս իրավությունը Հայաստանն է, նույն մտային առաջկանումն է։ Հաշվառնելով, որ Հայաստանի սահմանների դուրս գտնվող շատ զինվորականներ ունում են, ես չեմ խոսում, որ չի դեմ ինչի Հայաստանը տեսնում են ուրախանում ծապեն տալիս, որ Իրանի առաջնորդը խոսում են հայ-իրանական սահմանի անձեռնմխելիության մասին, եւ մենք ոգևորվում ենք դրանից, դեր չլինելով մենք մեր սահմանների։ Հիմա հաջորդի բաժը, որը փոփոխվելու է նաեւ Հայաստանը, այո, Տավուշի եւ Գյումրիի իրենց ասած արգլավների մասին է խոսքը գնալու, Տիգրանակերտի մասին է խոսքը գնալու։ Խնդրեմ բացատրեք, թե այս մարդկանց, որ եթե Արցախի բերձորները ձեզանից հեռու, Երևանը հասնելու։ Մարիամ ջան, այստեղ մի կարևոր նկատի սրա մասին մենք հենց ես եւ մեր ազգային օրակարգի տարբեր ներկայացուցիչներ սրա մասին այստեղ բարձրաձայնել են, ես ուզում կրկնեմ, հա։ Երբ որ մենք ասում ենք Հայաստանը օկուպացվելու է, մենք արդյոք հաշվի չենք առնում հիբրիդային պատերազմի շատ տարատեսակներ եւ օրինակ, արդյոք հենց այս պայդրությամբ, երբ որ Հայաստանում իշխանության են գտնվում օտարների շահերը սпасարկողները, Հայաստանը ըստ էության օկուպացված չէ արդեն։ Արդյոք պարտադիր է, որպեսզի թուրքական զորքերը հայտնվեն Երևանի կենտրոնում կամ այլ զորքեր, որպեսզի մենք համարենք, որ Հայաստանը օկուպացված է։ Իսկ միգուցե այդ, ինչպես եւ հայտարարում էր Ալիևը բազմիցս, որ իրեն գալու են Երևան, բայց ոչ տանկերով, հայտարարել էր։ Սա իմաստը ո՞րն է, որ իրենք առանց դրանել են վերցնելու եւ վերցնում են արդեն Հայաստանը ներսից։ Հիմա դա ինչ վտանգներ իրենից ենթադրում։ Սա մասին ես էլի խոսել եմ, կկրկնեմ համառոտ։ Դա օրինակ ենթադրվում է հետեւյալը, երբ որ Բերձորը կհանձնվի, Արցախը ամբողջությամբ կհայաթափվի, կդառնա, չգիտեմ, Ադրբեջանի մի մաս, դրանից հետո Տավուշի շրջանները կհանձնվեն, դրանից հետո կկտրվի Հայաստանի կապը Իրանի հետ, Հայաստանը կմնա այսպեսի շոր, չգիտեմ, մի փոքրիկ հատված, այն էլ ցուցանակը կլինի Հայաստան, բայց ինքը ամբողջությամբ կլինի օտարների ազդեցության տակ։ Դրանից հետո ի՞նչ պետք է լինի։ Դրանից հետո Հայաստանում կփոխվի ժողովրդագրական կազմը, այսինքն մոտավորապես, չգիտեմ, 1 միլիոն այլ ազգի եւ այլ կրոնի մարդիկ հայտնվեն այստեղ Էրդողանի եւ Ալիևի ձեռամբ, ուղղորդմամբ, դրա դրանց համար խնդիր չէ, երբ որ սահմանները կճանաչվեն, երբ որ բարեկամություն կփորձեն անել ճակերտավոր, ոմանք սկսեն, չգիտեմ, թրիշկներ կազմակերպել, գումարներ աշխատել, լոլիկ արտահանել, ներմուծել եւ այլն, այդ ընթացքում Հայաստանի ներսում հայերը կնվազեն, կավելանան ուրիշները։ Այդ ընթացքում Հայաստանում կսկսեն ավելանա օտարերկրյա կապիտալը, եւ այդ թվում այո, թշնամական կապիտալը։ Կվերցնեն տարատեսակ օբյեկտներ, շենքեր, տներ, ամեն ինչ կվերցնեն։
Դրանից հետո կառաջանա ինչ։ Դրանից հետո գալու է այն փուլը, երբ որ այդ օբյեկտների տարբեր տարատեսակ շինություններում տնօրենները, տերերը կլինեն պայմանական համարենք թուրքերը, թշնամիները, իսկ այնտեղ սպասարկումները կլինեն, կլինեք դուք։ Դրանից հետո կգանա, որ ձեր բակում ձեր երեխաների հետ խաղալուց, չգիտեմ, ձեր երեխաներին կծեցեն, կհարվածեն, ինչ ուզեն կանեն իհարկե։ Եվ այդպես եղել է, չի՞, 90-ականներից էլ է եղել, տարբեր այդպիսի դեպքեր են եղել։ Եվ դուք ոչինչ չեք կարողանալու անել, որովհետև նրանց շահերը սպասար, նրանց շահերը պաշտպանելու է իրենց պետությունը, ազգային պետությունը, իսկ դուք չեք ունենալու ոչ պետություն, ոչ ազգային, ոչինչ չեք ունենալու։ Դրանից հետո գալու են պայմաններ, որ Հայաստանում կստեղծվեն արդեն կուսակցություններ, որոնք առանց որևէ խնդրի բաց կսպասարկեն թուրքական շահերը, որտեղ թուրքական կապիտալով են իրենք սնվելու, և ոչ միայն թուրքական, ինչու թուրքական, այլ նաև այլ ուրիշ ուժերի։ Այսինքն ինչ է նշանակում Հայաստանը օկուպացնել։ Պարտադիր է, որ Երևանի կենտրոնում զորքեր լինեն։ Իսկ հնարավոր չի, որ Հայաստանում ամբողջ նյութական, քաղաքական իշխանությունը տնտեսական կենտրոնանա նրանց ձեռքին, ու ազգանունները կլինեն յաներ կամ օղլիներ կամ օվեր կամ ես չգիտեմ ինչեր, որոնք սպասարկեն ուրիշների շահերը, եւ դուք այս տարածքում, որի անունը դեռ նշվում է ժամանակ կմնա Հայաստան, մնալու եք սպասարկուի, ստրուկի, ճորտի կարգավիճակով։ Հիմա սա օկուպացիա է թե ոչ։ Սա օկուպացիա եւ ամենավատ օկուպացիան է։ Եվ սա այն է, ինչ հենց այս պայդրությամբ մեր նկատմամբ, ձեր նկատմամբ ինձ էլ ձեզ հետ փորձում են իրականացնել։ Եվ ստացվում է, որտեղ ոմանք ձեզ փորձում են շահագրգռել, որ այժմ լոլիկ եք ունենալու ինչ-որ մի ժամանակ, որտեղ ոմանք ձեզ փորձում են ձեզ շահագրգռել, որ գիտեք ինչ, հեսա կապիտալներ կգան, ըստ շինարարություն կսկսվի, տներ կկառուցեն, բայց չեն ասում թե տներն ովքեր են առնելու։ Իրենք պատրաստի տներ կան հայեր, որոնք ես պատրաստի տներ սպասում են թուրքերը, որ վաճառեն։ Հիմա նրանք ովքեր սրան այդ համաձայն չեն, նրանք ովքեր համաձայն չեն, որ վաղը դրսում իրենց երեխային բակում թուրքը կամ մեկ այլ միս ուրիշ ազգի ներկայացուցիչը ստորացնի, ինքը դրա դեմ ձեն չկարանա անի, իրեն իր աշխատանքի տեղը ստորացնեն, ի վերջո ամեն ինչ անեն, որ նա թողնի գնա այստեղից։ Եվ դրա վերջնական փուլը, ասեմ, միշտ իմացեք, լինելու է ֆիզիկական հաշվի արդարը։ Կգա մի փուլ, որ արդեն պետք է չեք լինի որպես սպասարկու, և կլինի ինչ եղավ 15 թվականին։ Էս է տեղի ունենում։ Հիմա սրանով պետք է այս ամեն ինչի դեմ պայքարը, ի՞նչ բնույթ պետք է կրի։ Մի արդեն քանիրորդ անգամ եք մենք սա կրկնում, ի՞նչ բնույթ։ Երբ որ քո ազգը ուզում են չորտացնել, զրկեն պետականությունից, ոչնչացնել որպես գործոն եւ վերջ։ Սրա դեմ պայքարը ի՞նչ բնույթ պետք է կրի, եթե ոչ ազգդ ազատագրելու բնույթ։ Եվ հիմա մենք թողած որչը գնանք հասնենք այնտեղ, հա տարբեր տարտես, ի՞նչ տեղի ունեցավ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում, ի՞նչ տեղի ունեցավ։ Քանի հազարավոր կամավորներ մեկնեցին ռազմաճակատ պաշտպանելու, ոչ միայն Բերձորը, այլև Քարվաճառը, Քաշաթաղը, Վարանդան, Սանասարը, բազմաթիվները մեկնեցին, չէ՞, հուսով որ պիտի գնան պաշտպանեն, ի՞նչ տեղի ունեցավ նրանց հետ։ Եկեք լսեք նրանց, խոսեցրեք նրանց։ Թիրախավորված սպանդ տեղի ունեցավ, ջարդ կամավորականների, նրանց, ովքեր որ պատրաստ էին հանուն հայրենիքի կամավոր գնալու կռվելու, կազմակերպված տարան պարտության եւ կազմակերպված տարան ջարդվելու, մեզ ջարդվելու։ Այդ որ հիմա ասում են իբրև թե ներքին ուղակներից գնդապ մայորներ, կապիտաններ, իբրև թե այդպես մաներ, հա, տեղի ունեցած բաներ, որոնք միգուցե տեղի են ունեցել, բայց որ իբրև թե դրանք տեղեկություններ են տվել թշնամուն եւ այլն եւ այլն։ Հիմա հարց դրա մասին, ա 200 կամ 100 կամ չգիտեմ 50, հիմա հարց, է դրա մասին այդ ժամանակ ազգային անվտանգության տարատեսակ մարմինները տեղյակ չէին, ի՞նչ էին անում։ Հիմա հարց առաջանում, չէ՞, այդ ժամանակ ճշնամուն տեղեկություն են հաղորդում, ինչով էիք զբաղված, երբ որ հստակ կոորդինատներ էին տրվում, որպեսզի 200, 300, 500 հոկանոց կամավորական ջոկատներ ոչնչացնեին։ Իսկ միգուցե դա եղել է հետնաս թողտվությամբ, իսկ հիմա ժամանակն է, որպեսի քավության նոխազներ գտնեն։ Ես պատմության մասնակետ որպես ես հավաստիացնում եմ, չկա տես մի պատերազմ, որտեղ 200-300 դոլարանոց դավաճանը չլինեն։
Բայց եթե որ լինում է ազգային իշխանություն, եթե որ լինում է համապատասխան մարմիններ եւ կանք, դրանց շատ արագ բացահայտում, շատ արագ լիկվիդացում են հենց գործողությունից առաջ անգամ, դրան չեն էլ հասցնում այդ ինֆորմացիան տեղափո հասցնելուն, որ պետք է։ Միչեվ դա լիկվիդացնում են եւ դրա մասին անգամ չեն էլ բարձրաձայնում։ Այս բարձրաձայնելու շոուների նպատակը ո՞րն է, գիտեք, շատ պարզ։ Ցույց տալ հայությանը, համոզել հայությանը, պրոպագանդել հայությանը, որ տեսեք դուք ինչ դավաճան ազգ եք։ Սա է շատ դավաճան է, ախր։ Դրա համար էլ էսա տեղ ունենում, ի՞նչ մեղավոր են իրենք։ Դավաճան եք, դուք եք ախր դավաճան։ Էս է ամբողջ խնդիրը, որիպրև թե հայության մեջ լիքը դավաճաններ կան։ Երբ որ վերցնում ես պատմություն ուսումնասիրում ես, հասկանում ես, որ իրականում մյուս ազգերի մեջ շատ ավելին են եղել այդպիսի 100-200 դոլարանոց դավաճանները, քան հայության։ Բայց այնտեղ եղել են ազգայնական իշխանություններ, որոնք այդ հարցը շատ արագ լուծել են, չեն էլ թողել նույնիսկ դրա մասին մարդիկ իմանան։ Իսկ այստեղի էժանակի շոուները նայեք, կոտրելու հայության ոգին, կոտրելու զիջումներին գնալու, պատրաստելու, կրավորական կեցվածք ընդունելու, հայության այդ կեցվածքի մեջ դնելու նպատակ ունի սա ամեն ինչը։ Հիմա մենք նորից եմ կրկնում, սա այդ համաձայնվում ենք, ուր են այն ազգայնականների շերտը, որոնք պետք է դուրս գան որպես առաջնորդներ, որպես առաջնորդող շերտ, եւ իր հետեւից տանի մնացած հատվածին, ակտիվ հատվածին, ըմբոստ հատվածին, եւ հարցը լուծեն մեկ ընդ միշտ։ Սա է հարցի լուծումը, ազգային ազատագրական պայքար, օտարների շահերը սպասարկող այս իշխանական հակահայ համակարգի դեմ։ Այսպես է լինելու լուծումը։ Հակառակ դեպքում այսպես բլուր առ բլուր, գյուղ առ գյուղ, օվերտոնի պատուաններ բացելով, հուզական ֆոներ ստեղծելով, գիտեմ, ինչ-որ տարբեր գործիքակազմեր հանձնելով, հանձնելու են։ Սա է խնդիրը, սա է նպատակը, որը իրենք իրականացնում են։ Այնինչ իրենք իրականացնում են, արդեն այնքան հստակ ու պարզ է, անթատ իրենց անելիքների մասին խոսում ենք եւ արձանագրում ենք, որ ինչ անում են այսպես, անում են այնպես։ Հիմա հարց, մենք ինչ ենք անում։ Սա է խնդիրը։ Պարոն Պալյան, քանի որ ասում եք իրականում ազգային ազատագրական պայքարը ձևավորելը, չգիտեմ, շատերը գնում են, եթե քաղաքը կա, որ ճիշտեն յորմի խոսքին ասում, տարիներ անց կամ հաջորդը մոռացնում են ես ասած խոսքը, շատ կարևոր է զինվորականների, այսպես ասեք, գործառույթը։ Ի վերջո սահմանադրությամբ զինվորականները պարտավոր են պաշտպանել Հայաստանի հայրենիքի սահմանների անձնախելությունն ու ապահովելությունը։ Դա ուզում եմ կանգնել, ուր են այս փուլ զինվորականները, ինչ անելիքն է, եւ երկրորդը, Բերձունու աղանուն է հասնում, եւ կային մարդիկ, ովքեր ասում են՝ ող հանձնել, փողի կհանձնեն։ Ուր է երկրապահների միությունը եւ ուր է Սասուն Միքայելյանը, համեցեք։ Սկսենք վերջին հարցից, հա, ուրեմն այդ հող հանձնողին հողին կհանձնենք, ովքեր որ 200 կամ 300 հեկտարի համար, կամ չգիտեմ, հա, մի քանի հեկտարի համար ժամանակին կամ հիմա էլ շարունակում են այդ իրենց հրատարակությունը, այդ շատ պարզ է մեզ համար եւ ինձ համար։ Հարցը հետեւյալն է, ուրեմն քանի որ թշնամիները, հայկական կողմի թշնամիները շատ պարզ հասկանում են, որ այս իրավիճակից մեզ դուրս են բերելու ազգայնական ուժերը, ազգայնական անհատները փորձում են ինչ անել, փորձում են ազգայնական կեղծ ականներ դնել դաշտում։ Այսինքն հանդես են գալիս ուժեր, ովքեր իրենց ներկայացնում են իբրև ազգայնական են, իբրև իրենք չգիտեմ, հեսա հելնելու են ու ամեն մի սանտիմետրի համար եսի ինչ եր անել։ Այդ քարոզով, այդ լոզունգով, համակարգի թույլտվությամբ կարողանում են իրենց մոտ քաշել այնպիսի իրապես ազգայնական հիվիտասարների, ովքեր իսկապես իրենց սրտի խորքում, այո, սիրում են հողը եւ ազգայնական մոտիվներ ունեն։ Երբ որ այն դրանց բերում են իրենց մոտ, տեղի ունենում ազգայնական շերտի բացահայտում։ Բացահայտում օտար երկրյա ուժերի համար։ Բացահայտում ներքին ապազգային իշխանական համակարգի համար, որից հետո արդեն սկսում են առանձին-առանձին այդ անատներով զբաղվել։ Գուցե նրանք ստանում են տարատեսակ արկածախնդրությունների, կեսը բանտարկվում է, կեսը, չգիտես, անհասկանալի պայմաններում մահանում են։ Այսինքն այս ամենը այդ կեղծ ազգայնականներն ովքեր որ ամեն օր այդպես անպագորգոր խոսում են, այլ տարիների ընթացքում, որ իրենք հեսա գնալու են եւ վանում ուշը հետ են բերելու, ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ նրանք
ծառայելով նորից այդ նույն ուժերին, բացահայտում են ազգայնակաների նեղ շերտը եւ մաշում են այդ շերտը։ Մաշում են։ Մենք բազմիցս հայտարել ենք, որ ամեն մի այ ազգայնական ինքը իրենով գանձ է, գտածու է։ Եվ նրանց յուրաքանչյուրի կյանքի համար պետք է դողալ։ Եվ քանի դեռ պայքարը պատրաստ չէ, չպետք է գնալ արկածախ ընտրությունների։ Սա այլ բացատրություն չունի։ Ես որպես պատմաբան մի օրինակ բերեմ, ուրեմն երբ որ 1890-ական թվականներն էր եւ հարց էր գնում, հա, քաղաքական ուժերն այդ ժամանակ նաեւ աջակցում էին ֆիդայական շարժումները, կարմի գործիչ ազգային ազատագրական պայքարի գործիչ հրայր դժողքը, որը այդպես պատտվելով ամենտեղ ասում էր, լսեք, չի կարելի այդ գանձ տղաներին առանձին-առանձին դուրս բերել թուրքական 30,000-անոտ զորքերի դեմ եւ ի վերջո զոհել նրանց։ Եկեք կազմակերպենք համընդհանուր պայքար։ Եկեք նախապատրաստական աշխատանքներ տանենք, որպեսզի այդ 30-ը միանան այն մյուս 30-ին, ոչ թե տենց տեղ-տեղ եւ ինչ-որ ժամանակի տարբերությամբ նրանց դուրս բերենք շատ ավելի մեծ թվով ճշնամիների դեմ եւ տղաներին ըստ էության տանենք 100%-անոց մահվան, ոչինչ չասնելու։ Հետևաբար այդ ձեր ասած, չգիտեմ, այդ ովքեր որ սասունում ուշ են գնալու կամ չեն վանն են այդ բերելու, ովքեր որ ամեն մի հեկտարի համար արուն են թափելու, ովքեր որ միջև հիմա չգիտեմ դեռևս մեքենաներ են մանգալի, որ գնան ռազմադաշտ իբրև թե, դա պարզ է, դա հասկանալի է։ Մեքենաներ մանգալումները ի՞նչ 1-2 հեկտարի համար ինչ էին անում։ Դա հասկանալի է։ Հիմա հիշեցեք իրենց ինչ են կործրել։ Եվ ինչ են կործնում։ Արդյոք իմաստ կա։ Ես ավելի շատ իմաստ եմ գտնում խոսելու նրանց հետ, մենք, ովքեր որ այդ ազգայնական շերտն են եւ պատրաստ են գնալու քայլերի։ Ինչ են անում նրանք, պարզ է, նրանք անում են ինչ որ պիտի անեն։ Ամբողջ խնդիրը ինչ են անում մենք, այդ շերտն է պետք վերջնականապես ձևավորել։ Չգիտեմ, պայմանականորեն տարբեր մասնակիցներ ասում են միջև 500 հոգանոց այդ տեսակ շերտն է պետք, որը անznազող վճռական։ Պետք է դուրս գա ազգային ազատագրական պայքարի բոլոր գործիքակազմերով միջազգային նորմերին համապատասխան։ Բոլոր գործիքակազմերով։ Այն վճռականության, որ հետ չեն գալու տուն, քանի դեռ Հայաստանում ազգայնական իշխանություն չի ձևավորվել։ Դրանից հետո հարգելիներս, վստահեք եղեք, եւ Բերձորն է պաշտպանվելու, եւ Աղավնոն է պաշտպանվելու, եւ Շուշին է հետ բերվելու, եւ Կովսականն է հետ բերվելու, եւ այդպես շարունակ ժամանակի մեջ դառը քրտինք թափելով։ Քանի դեռ հարցը Երևանում չի լուծվել, մնացած ամեն ինչ իզուր է, կեղծ է, մանիպուլյացիա է։ Շատ լավ, եւ չգիտեմ սա անօթելով ձեզ հետ ներծուրից է, քանի որ կարևորում եք ազգայնական ուժերի առաջկալը։ Մենք այս այն իրականության մեջ ենք, որ տեսնում ենք, թե Թուրքիայից ինչպիսի հայտարարություններ են գալիս։ Էրդողանը խոսում է կառուցողական զրույցի մասին եւ հիշեցնում Հայաստանի ռադիկալ ուժերի սադրանքների չդիմել։ Իրացիներ Չավուշօղլուն է խոսում Հայաստանից սադրանքի։ Ալիևը այն օր ասեց, որ դա միշտ հարցական, մեր զրուցակիցներից մեկը ասել է, ասած, քանի որ իրենք սիրում են այսպես պատմական օրեր ընտրել, այն ինչ վերցնել մեզանից, քարոջարի հանձնումը, մոթեից ընդյանը, սեպտեմբերի 27-ի, պատերազմի մեկնարկը, չգիտեմ, նոյեմբերի 9-ը, հիմա էլ օգոստոսի 25-ն է իրենց համար հատկացական հաջորդը, մեհիմանավ եւ այդ ծննդյան օգոստոսի 26 պաս է Ալիևիչն վերել ու դնոջ աներ, Կարմիր Կարմիրով աղավնում են ուզում, Կարմիր, այսպես ասենք, հա, փաթեթավորման։ Խնդրեմ, ես ուզեի կարողանալ նաև այն լոգության այն հայտարարություններին, որ գալիս է, եւ իրենք ինչպես են մեզանից մեզ համար կարևորագույն, չգիտեմ, նշանակության օրերին խնում այս ամենը։ Պատմական այսպես էքսկուրսիա, այլի պատմական էքսկուրսով գնանք։ Ուրեմն ես այստեղ նաև ուզում անդրադառնալ այն տեսակ կոչերին, այն տեսակ գործիչներին, ել չեմ ուզում ասել, այն տեսակ սպասարկումներին, ովքեր այսօր ցավոք սրտի մուտք ունեն, ձայն ունեն դեպի լայն հասարակություն, ովքեր ուզում են
հիմնավորել ու ներկայացնել, որ գիտեք ինչ, դե ու՞մ է չի եղել այդպիսի բան, չգիտեմ, դա ցեղասպանությունը եղել անցել է, հիմա պետք է բարեկամություն անենք, հիմա պետք է հնարավորինս կարողանանք, չգիտեմ, թուրքերի եւ մասնավորապես թուրքական կողմի հետ առևտրի միջոցով հարստանալ եւ այլն եւ այլն։ Այս կոչերը նորից պատմականորեն գնանք, այնքան նման են, ուրեմն նմանատիպ կոչերը չեն 100 տարի առաջ, նմանատիպ կոչերը չեն, չգիտեմ, 200 տարի առաջ եւ հարցը նաեւ որ այդ կոչերը միշտ հնչում են իրենց բնույթով առևտրական իրաց դեթե թուրքը տակ ռուսերեն բարք օգտագործում տարգաշ ոքի իրաց ոգեբանությամ այդ տեսակ հատվածի կողմից ոքեր որ այդ ամեն ինչ մի կողմ թողած կարևորը որ հեսա սկսեն արագի մեջ առևտուրանել եւ շահել պատմական օրինակ օրինակ եւ Դավիթ Բեկյան ապստամբություններ ագուլիսյան վաճառականներ կային որոնք ամեն կեր փորձում էին խոշնդոտել Սյունիքի եւ Արցախի ազատագրական պայքարին որպեսզի թուրքական կողմի հետ կարողանային առևտուրանել որպեսզի հանկարծ առևտրական ճանապարհները չփակվեին Չգիտեմ դրանից հետո կարող են գալ հասնել 1900-ական թվականներ, երբ որ երի թուրքերի հետ դաշինք էին կնքում հավատալով, որ գիտեք ինչ, դե նրանք նոր թուրքեր են, թե թուրքի նորը որն է լինում եւ այլն, եւ այդ նույն տրամաբանության 1 տարի հետո տեղ ունեցավ Կիլիկիա հայոց ջարդերը Ադրնայի, մոտ 30,000 հայ կոտորվեց։ Դրանից հետո էլի դեռ շարունակում էին հավատալ, որ նրանք նոր թուրքեր են։ Հիմա նույնն է։ Հայի եւ թուրքի ճշնամությունը ըստ էության ինքը էթնիկ բնույթ է գրում։ Ինքը այսպես իրար հետ չլինող, իրար հետ չհամընկնող համակեցության համար անհնարին պայմաններ են, պատմական հանգամանքներ են։ Եվ այստեղ ես ձեզ ասեմ, որ առաջին բանը մեզանից էլ չի գալիս սկի։ Այդ որ դուք ասեցիք, մայրամ, ռադիկալ մոտեցումը, թուրքական կողմը միշտ մեր նկատմամբ ունեցել է ռադիկալ մոտեցում, միշտ։ Միշտ այլ ուղակի շոմի պայի սկսած նրանք սկսել են այդ ռադիկալությունը իրենց փաթեթավորել դա տալ խաղության դարաշրջանի անուն կամ չգիտեմ եվրոպական արժեքներով եղբայրություն եւ եսի միջ այդ քարոզի անունով կեղ համանդրական բարեփոխումներ առաջ տանելով Համիդյան շրջանում Թուրքերի ամբողջ նպատակը հետեւյալն է դա թուրքական ծրագիրն է դա ախր այնքան է խոսել սրա մասին պետք է հասնեն Սևծովից միջև Ալթայ սա այս տարածքը պիտի բացվի Հիմա այս տարածքում նրանց արժեք կան գնաց մի ոսկոր կա։ Այդ ոսկորը հայկական գործոնն է եղել եւ կա։ Իրենք այս ամբողջ այս միանալու այս ճանապարհը պետությունը ստեղծելու, մեզ Թուրանը ստեղծելու արժում համադաշինք են կարողանում են համագործակցել ռուսական կողմի հետ, կարողանում են որոշակի համաձայնություններ գալ Իրանի հետ։ Չգիտեմ, ամեն ինչ կարողանում են անել, բայց հայության հարցը իրենց համար վճռական որոշված է։ Հայկական գործոն չպետք է լինի։ Չպետք է լինի։ Եվ սա նրանք երբեմն պարբերաբար նաև համաձայնեցնում են իրենց գործընկերների հետ։ Հիմա այդ ռադիկալ մոտեցումները, որ նրանք ունեն, հիմա նա միշտ եղել է, այդ գործ գայելերը։ Նրանք նոր հոչ են։ Թուրքական պետության մոտեցումը հայության նկատմամբ դա է վերացնել հայկական գործոնը։ Դա պետք լինի պատերազմի միջոցով ռազմիդաշտում, պետք լինի դա կարեն հիբրիդային պատերազմի միջոցով, երգերաշտությամբ, օրինակ ես վերջերս տեսա, որ ցնդելու էր որ հայկական խանութներում դրված է Աթաթուրքի նկարով պայուսակներ։ Ես հիմա որպես հայ կոչ եմ անում։ Սա ոնց ուզում եմ ընդունվի։ Հայությունը պետք է գիտեք ոչ բոյկոտի այդ խանութը։ Այդ խանութը մի մարդ չպետք է մտնի։ Գոնե։ Ելը չեմ ասում, այլ պետական մոտեցում պետք է լինի, բայց ի՞նչ պետական մոտեցման մասին է խոսքը։ Ինենք ամեն կերպ հիբրիդային պատերազմ է սա կոչում։ Ինենց ֆիլմերով, ինենց երաժշտությամբ Մի երաժշտություն կա, չեմ ուզում անոթալ, որ անկար սև փիար չլինի։ Այդ երաժշտությունը դա ամենտեղ դմդմցնելով, ճաշակ ձևավորելով, սա է վերացնել, խեղել, աղճատել հայկականությունը, հայությունը։ Հուշարձանները վերացնելով, մեր արժեքները խեղելով, էս է խնդիրը։ Եվ նրանք ովքեր որ այսքան թեկուզ ես կհամոզեն, որ պետք է նրանց հետ գնել, չգիտեմ, համագործակցության համակեցության կամ բացարձակ տխմար են, դա համարի անհնար է։ Հավատացեք, այդպես չի լինում։ Կամ պարզապես գործական օտարի շահերը սպասարկողներ են, ուղղակի ուրիշը չի լինում։ Հիմա ինչու են թուրքերը միշտ թիրախավորում մեր ռադիկալ ուժերին, ախր էլի է պարզ, որտեղ նրանք շատ լավ հասկանում են, այն պայից սկսած, երբ հայությունը սկսում է համախմբվել, Եվ նրանք սկսում են առաջնորդել ազգայնականները, հայությունը սկսում է հաղթանակը տանել հաղթանակի հետևից։ Այդպես է եղել միշտ։ Ամենավառապացույցը դրանք 90 թվական Արցախյան պատերազմի առաջին փուլը, 90-ական թվականներ։
ամենա այն անանալի պայմաններն էին ստեղծված, որովհետեւ մենք կարողանայինք հաղթել։ Երկրաշարժ, շրջափակում, սով, մեր դեմեր Ադրբեջան պետ կոչված պետությունը, հիշումի պայի նաև մեր դեմեր, հիշում եք Կոլցո օպերացիա ժամանակ ռուսական կողմը, ես չեմ ասում նաև մյուս աշխարհի կողմից որևէ աջակցություն չկար, թվում էր թե հայությունը պետք է պարտվի, անհնար էր որ հայությունը հաղթեր։ Տեղում ձևավորվում էր արդեն այն համակարգը, որը պետք է իր ծիլերը տար ու ի վերջո բերեր հասցնել էս ամեն ինչին։ Բայց հայությունը հաղթեց։ Ինչու հաղթեց? Որովհետև առնվազն դաշտային հրամանատարները ազգայնական բնույթուն էին, որտեղ ջուղերը ազատագրում էին, նոր զեկուցում էին, որտեղ երբ որ այդ ժամանակվա քաղաքական ղեկավարությունը կանչում էր հա դաշտային հրամանատարներին եւ ասում էր պետք է հանձնել սա, նրանք չէին ենթարկվում։ Ես էլ մայրամ ձեր զինվորականների վերաբերյալ հարցին, այնանք էին զինվորականները, որով ազգայնական բնույթ ունեին ու միջև վերջ տարան հաղթանակը, բայց ափսոս չկարողացան հասցնել հարցը լուծել Երևանում։ Հիմա հարցը հետևյալն է. Թշնամին թիրախավորում է հայ ազգայնականներին, որտեղ շատ լավ հասկանում է, միակ վտանգը նրանցից է։ Հենց տեղի ունեցավ ազգայնականների համախմբումը, ինչ Բերձոր, ինչ Լաչին պահել, հետ են վերվելու բոլորը, ծանր է լինելու, տարիների ընթացքում է լինելու, քրտինքով է լինելու, այո, արյունով է լինելու, բայց հողը առանց արյուն չեն պահում, սա է փաստը, հակառակ դեպքում ամբողջ ազգով են կոտորվում։ Ինչ վերաբերում է զինվորականներին, սա էլ պատասխանը Մարամ ջան, եւ ավարտենք, երևի կարճ չեմ ասել։ Ուրեմն ես շատ կարճ կգտնվեմ, այն զինվորականները, որոնց մասին հիմա դուք խոսում եք, նրանք մեծ մասը այն զինվորականներն են, ովքեր 44 օրյա պատերազմին մեզ տարել են գիտակցված կամ չգիտակցված, թեպետ այդպես չի լինում, տարել են կազմակերպված պարտության։ Ակնհայտ էր, չէ՞, որ հայկական կողմը գնում է կազմակերպված պարտության։ Եթե այդ ձեր ասած զինվորականները հարց լուծողները լինեն, այդ հարցը լուծելու են հենց այդ օրերին։ Բայց ցավոք սրտի, պետք է արձանագրենք նաև, որ տարիների ընթացքում կատարվել է այդ աշխատանքը, եւ մասնավորապես վերջին 4 տարիների ընթացքում, որ մեր զինվորականության ողնաշարը կոտրվել է, եւ այն զինվորականներն, ովքեր ի վիճակի են եղել իսկապես ինչ որ ձևով հարցը լուծել, նրանք հեռացվել են արագի մեջ իրենց բաղացած պաշտոններից, մեկուս ասվել են ռեսուրսներից զրկվել են։ Հիմա տեսեք, այս էլ վերջի ասված է, պայքար է, կան մարդիկ, ովքեր պայքարում են հանուն ազգային պետականության, հանուն հայրենիքի, ազգային ազգայնականներ, եւ կան նրանք, ովքեր որ դրան դեմ են։ Հիմա պայքարի ընթացքում սրանք հաղթում են, որովհետեւ ավելի շուտ են այս մարդկանց գործից հեռացնում եւ լծակների ձգում, քան այս մարդիկ պետք է գնային որոշակի գործողությունների։ Պայքար է, կռիվ, պարզագույն, իսկ մենք պետք է առերեսվենք։ Այն որ որոշ մարդկանց անունները, ազգանունները վերջանում է յանով, դա չի նշանակում, որ նրանք բովանդակությամբ հայ են։ Մենք պետք է հասկանանք, իրենք բովանդակությամբ ով են, եւ իրենց դեմ պայքարը պետք է լինի համարժեք, ազգային ազատագրական բնույթ պետք է գրի։ Շնորհակալություն։